Ես ուզում եմ հասկանալ ձեր վերլուծությունը եւ անձամբ ձեր հաշվարկները ինչ են ցույց տալիս, ձեր թիմը ավելի մեծ հնարավորություններ կունենա հունիսին կայանալիք խորհրդարանական ընտրություններում, եթե դուք առաջնորդեք թիմին, այսինքն դուք լինեք վարչապետի թեկնածու, թե եթե զիջեք ձեր այդ տեղը ձեր թիմից մեկ այլ անձի։ Եվ հենց դա պիտի պարզենք։ Դուք չունեք ձեր հաշվարկները, ձեր վերլուծությունն եմ, սոցիոլոգիական հարցումները մի կողմ թողած, ես ձեր հաշվարկներն ու վերլուծությունն եմ ուզում իմանալ, հիմնվելով ձեր այդ մեծ փորձառության վրա։ Եվ նաև ինչպիսի դուք ասացիք ահռելի համագործակցության հնարավորություն կա, ինչպիսի խոշոր դաշինքներ եք տեսնում այս պահի դրությամբ և որոշակի տեսլական արդեն ունեք նոր խորհրդարանի կազմի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Չունեմ այդ տեսլականը, ավելի ճիշտ մենք քննարկումների մեջ ենք և ես կոռեկտ չեմ համարում հիմա հնչեցնել մեր քննարկումների բովանդակությունը, որտեղ ուղղակի ընթացք է գնում և վերջնական լուծումը, ես կրկնեմ, մենք ունենալու ենք փետրվար ամսին։ Այսօր այն հրապարակումները, որոնք այլ լրատվամիջոցներում կար, այլ սոցիոլոգիական ուսումնասիրությունների առումով ցույց է տալիս, որ դեռ, այո, ես եմ այն հավանական, ավելի մեծ հավանական թեկնածուն, որը կգլխավորի ցուցակը։ Սա այսօրվա վրա այդպես է, բայց վերջնական որոշում կայացնելու համար պետք է ինքս հասկանամ, ինչքանով է սա արդյունավետ լինելու ամբողջ թիմի համար։ Ասեմ, մենք հիմա գնում ենք ընտրությունների ավելի լավ դիրքերից, քան դա եղել է 21 թվականին։ Երբ 21 թվականին սկսել ենք այս պրոցեսը նախընտրական, և եթե համեմատենք այն ժամանակվա վարկանիշային, այսպես ասենք, տվյալները, հիմա ավելի լավ վիճակում ենք, քան եղել այն ժամանակ, կոնկրետ դաշինքի առումով։ Եվ կարող եք ասել, ինչ մեթոդաբանությամբ է այդ սոցիոլոգիական հարցումներն իրականացվելու։ Ես հսկայական փորձ ունեմ ամեն ինչում, երևի բացի Ամբողջ Հայաստանում են իրականացվելու այդ ինչպես է դա տեղի ունենալու, ինչ որ ընտրանքային Պրոֆեսիոնալ սոցիոլոգները մենք չենք անելու, մենք ուղղակի պայմանագիր ենք կնքելու ընկերության հետ, այդ ընկերությունը անելու է այդ ուսումնասիրությունը և մեզ տրամադրի։ Եթե ձեր բնազդը ձեր ուրիշ բան է ասում, օքեյ։ Չէ, մենք ունենք, թարմը պետք է լինի ուղղակի փետրվարին։ Բայց ուրիշները հրապարակում են և կարծում եմ դուք էլ ծանոթ եք, որ ինչ ուժեր են լինելու ընդհանրապես, չեմ ուզում ուրիշ ուժերի անուններ տալ, ամեն մեկը ունի իր մարտավարությունը։ Ես մեկ անգամ ասել եմ, որ ձևավորված արդեն կա երկու խոշոր միավոր, և լիքը մարդիկ ինձանից նեղացել են, թե ինչի երկու հատ, միգուցե ավելի շատ, դրա համար այս անգամ զերծ կմնամ այդ կարգի հայտարարություններից։ Բայց իրատեսական է այսօր 3-ից 4 միավորը, ես տեսնում եմ դրա հնարավորությունը։ Բոլորին սենց մի ցուցակի մեջ տեղավորել չի լինում, չի տեղավորվում։ Չեն կարող իրար չընդունող, իրար հետ պրոբլեմներ ունեցող, լուրջ հակասություններ ունեցող մարդիկ հայտնվել մեկ ցուցակում դժվար է, որովհետև հակասությունները ոչ միայն այդ երկու անձի միջև է, այդ երկու անձի կողմնակիցների նաև տրամադրությունները հսկայական նշանակություն ունեն։ Ես չեմ ուզում օրինակներ բերել, ևս, այսպես ասենք, այս նախընտրական շրջանում չսրելու համար ընդդիմադիր դաշտում հարաբերությունները։ Եվ քանի որ ասացիք նույն, ամենայն հավանականությամբ նույն ֆորմատով կմասնակցեք, Հայաստան դաշինքի այսօրվա այդ կազմից դուրս նոր դեմքեր կընդգրկվեն ապագա դաշինքում ձեր առաջնորդած։ Այո, որոշակի թարմացում լինելու է, սա նաև կյանքը ցույց տվեց, որ ուղղակի պետք է դա անել։ Մենք ունենք լավ, ակտիվ ձևավորված թիմ, բայց անկասկած նաև նոր մարդիկ են հայտնվելու այդ թիմում և ցուցակում։